Paratez, m-am David ha. Sor uzvem ies mi kich kosam. Ena chin, masen inchor ies hima mtatsumem, men inchi hima aptumem, vorovhettev kartsumem, vor foton eti koshanagutyunna. Du kara, du fotoi gortse, inch ay, ke taratsutyunna u zhamanak ha. Unes inchor zhamanak, inchor vegatman anelu, ontsor ies unem 50 rope, 50 rope, unem khntir lsnelu, inchor mtkerov, hetakrkir, hetakrkir, karevor chin. Nu știu pentru care dar, uite ce muzum monologi pe sine, uite cartul meu care folosește un cara profi, între mare. Uha, fixe dar sunt jumătate. Martca ne cară ma e nici te esuma, așa că sunt chiar documentare, sunt așa că este să se spun, este care este. Porte, iar foton pasta. Isc, Martca este esuma ida așcar, un cară ma eti. Cara zile cară ma nes meșteaga mi-a. Ima imod hartera te vor uși am văzut numai, suntem cadru să asumăm acest informat. Câte o să sunăm noi zverele naia, în ce smiște primare, în ce anu. Ne cadru Alfredo Jarei, ne cadru na, ar porțna vorte, spita că e clar na, sunt martic, e ce te sunt foto, ha. Vor ne cadru, vor vedea pe în care te se, am nici dar la ider vera cu taca, dar la lui sua. E tham am mite pșat. Vor vedea vezi vor mai mult ne cadru, ima vor nai. Martic, sunt să avem foto, uri și foto noi naia. Այս կնդու հետակայմ ամես վոտոյի վոտոմեր։ Ինչ է, հետա պրակսիկան, մեզ այնց կտրվել նա դժվար։ Ես իմա Մոսկվայ ամեի անձրև էր կալիս մտա գրադարան ու բանը։ Ընդեղ պեսեցիք բանդսարայի գիրկը գարաժի գրադարաններ։ Որտեղ պետք է, այսինքն դա ոչ թե իմ այսի դեպրեսիվ խոսակցություն չի։ Եսի ուղղակի այս այդ բանին նայեցի, ասի, այսի նոր ստարտա։ Երբ որ դու հասկանում ես, որ միջին մա քո արածը, դա հենց ինչ է դու քեզ ուզում ես ասոցացնես, ապա դա իմ համար նոր ստարտ։ Ու այս հիմա խնդրում եմ, որ առաջի հարցը ինչ ինքդ քեզ տալիս ես, դա ինչ ես, ինչի ես անում, այն ինչ անում ես։ Չեմ կարծում, որ ֆոտոյի մեջ ունեմ նպատակ։ Նպատակ ասելով, հա, հաճելի է մրցանակն է, հաճելի է էսեն, բայց նպատակ ասած ինքը մի շուտ է ոնց ուզում ես վրա ոնց ուզում ես այդ հարցը դուր գալիս է էգոին դու գալու ես այդ քո էգոն բավարարելու համար հա շատ հաճելի է որ ընթացքում այդ մարդկանց օգնում է ֆոտոգրաֆ կա ու գործ Սալգադոն ու նույն սրփացնում են Բրազիլիայում ու գործի արժեքը միլիոնով մարդ է փրկվել որ պարզապես ինչ աշակում որ դու քո գործը ամես ու դրանցքում մի միլիոն մարդ փրկվում է իրագիրքը ստեղ կայտը հա իդե քերքերի առումով էստեղ եմ աշխատել ես իմ ֆոտոյի կարիերան համարում ստեղից սկսած որովհետեւ դու հա հավես այն որ քո ձեռքտասը հա ինչ որ սարք կնոպկա է սեղում ինչ որ բանը տեղի ունենում ինքը instant gratification դու մի անգամից արդյունք ես տեսնում հավես է ու հա եկեք էսի ուզում պահեմ որ վերջում են սա նոր է սավապարեմ որ ֆոտոն հավես է չնոթե մեկ մեկ որանում ես դրա մասը ուղղակի բայց պետք է նաև շատ ես կարծում եմ պետք է շատ կարդալ ամեն ինչ, էլի ասեմ, ֆոտոն կոշարնակությունն է, ինչքան շատ ինֆորմացիա դու ունես, այդքան շատ բան կարաս ցույց տաս։ Ինչքան շատ բան կարաս ցույց տաս։ Այն ամեն ինչ, որ մենք ցույց ենք տալի, օրինակ ինչ որ մենք պատմում ենք, ինքը մասն է այն ամեն ինչի, այսինքն այն նկարը, որ ես հիմա ցույց կտամ։ Ինքը ամենը երևում է մի նկար։ Ես, բայց գիտեմ դրա մասին ավելի շատ է հիմա այս նկարը իրականությունա թե չէ։ Ու արդյոք ֆոտոն արդեն գալով այն դարին, որ կա AI, վստահ եմ խոսացել այս մասին շատ, շատ եք դուք եք խոսացել տարբեր թեմաներով, որ կա AI, AI-ը ստեղծում է նկար, բայց ֆոտոն էլ իրականություն չի, ու կարծիքով AI-ը ազատագրում է ֆոտոն իրական լինելու պահանջմունքից։ Այսինքն դու կարաս անես ցանկացած ֆոտո, ու դա լինում է ինչ որ մի հատ ընդունում ես, որ ես այսօր այսօր տեսնեմ այդ գիրքը, որ ես էսի տեսել եմ, եթե ոնց որ այդ ներկայացում լինի ուղղակի։ Ինձ է փաստը ավելի դուր գալիս։ Ինքը այդ փոքր ազատագրումը ֆոտոն լիքը բաներից, ինչը կապում է ֆոտոն իրականության հետ։ Ինչի ես անում ֆոտո։ Դա պետք է այս հարցի հետ, հա, ես վերնագրել չեմ կարող դնեմ, ու չեմ սիրում, որտեղ ռոմանտիզացում է շատ։ Կա մտածելու մի քանի հատ ուղղություն, կա անալիտիկ մտածողություն։ Չեմ ուզում դասին մանգել, այս ուղղակի նշում։ Կա անալիտիկ մտածողություն, որ դու անալիզ ես անում, ես սիրում եմ, ինձ դուր է գալիս, որովհետև կոմպոզիցիան լավ ստացվել, գույներն է, ես ինչ ձևի ազդեցիք, ու տենց։ Կա էմոցիոնալ մտածողություն, որ դու տեսնում ես օրինակի համար համբուրվող զույգի նկար, դեմ կամ երեխու նկար, ու էմոցիոնալ կապվում ես այդ նկարի հետ։ Կամ նրանք նկարի չէ կյանքի մեջ, հա, ու կա ինտուիտիվ մտածողություն, ավելի կերեն ասած գաթ ֆիլինգը։ Այն որ
Eti ce s-a scăpat? În ce baiet? În ce formă Ivan chestii cum a antrenat S voștună voște S. E for nu chiar că voroșul nemeș. Admes S voște na. Eti intuitiv voroșul de. Ieșem și rugăm la grădină, ne vor te vei la grădină, că asta întâi să ram, că mă dați sens. Dar am un proiect de am vor să am merci în Canitari, tasni eu tu visas. Coșa project about people with visual disabilities. Un have label ner, deci about blind people genus. Просто martiken of care unet vizual de soluția cu tine. Ima en am ինչ որ ստեղ կա, սկսելա շատ պատահական. Ոնց որ եւ նաեւ իմ ճանապարհությունը ֆոտոյի մեջ, ես շատ պատահական։ Ես ուղղակի անցնում էի, ունեի խնդիր այն ժամանակ նկարելու մարդկանց կոմունիկացիա, ըմբավից պատվեր էր։ Ես որոշեցի, որ մարդիկ այս նկարներում խորնա, չտեսնող մարդկանց խորնա, որտեղ իրականակվում է, երկում են, փորձեր են անում, ու սա մոսովի միջին ժամանակ դրա հետ դեռ աշխատանքն է, հիմա մի քիչ ավելի բարդ է։ Ես որոշեցի, որ սա կոմունիկացիա է, ու որոշեցի նկարել։ Խմբագրից պատասխան եկա, որ սա կոմունիկացիա չի, սա ինվալիդիստը, այսինքն հաշմանդամությունը։ Ես որոշեցի, չէ, ես ֆիզիոթերապիա կոմունիկացիա ու ոնց որ principi համար այդ որոշումը կայացրեցի, ասի եսի շարունակում։ Ու ինչքան շատ ես լինում մի բանի մեջ, այդքան հասկանում, որ դու այդքան ոչ իման չգիտես այս ամենի մասին։ Ինչքան շատ ես շփվում չտեսնում մարդու հետ, ինչքան շատ ես ուրիշ մարդու հետ, այդքան գիտես, որ ոչ մի բան չգիտես։ Ես եմ կարծում, որ մարդուն կարելի է մի նկարով կամ թեպուզ նկարների շարքով ցույց տալ ամբողջությամբ, որտեղ արշի այդ մարդը չգիտի ինքը ով է, ոնց դու կարաս ասես, մի տարի շփվելով մարդու մասը մարդը ով է։ Մարդն է փոխվում ամեն ձևի միշտ։ Դրա համար շատ մեծ ճանապարհություն է էսի։ Ու հա, այն որ արամը ոսած կասկածների առումով։ Հա, կասկածները միշտ կա, դու նաև ամենակարող ես դեսի երբա վերջանալու։ Կա տարբերակ մի մարդ մի պրոյեկտ, բանը, որին ես համամիտ եմ, բայց իրականում թե ինչքան ես դու պատրաստ էներգիա տալ սրան, ինչքան ես դու պատրաստ այս ամենին ընդրվելու, որովհետև արդյունքում դառնես այն, ինչը դու մի կարում ես։ Արդյունքը դա ուզում ես, թե չէ։ Ինչ որ բայ է, թե հասե դա ցակում, արդեն շատ մեծ սկսում է ինչներ կա։ Չեմ։ Այս երևի այն գործնա, որը ինձ երկար ժամանակ հետ պահեց նոր բան անելուս։ Այս գործը, որովհետև ցուցահանդեսի գնաց տեղ, բան, ու ինչքան 10-20 տարեկան էի, որ ուղղակի մեզ մի հատ բան, որի մասին խոսում են, դու ասում ես, բա հետո ես ինչ պետք է անեմ։ Եսի միամիտ եղել, որտեղ ես բավական ոչ ստաբ վիճակում փորձում էի քայլել ու ամեն ինչից փորձում էի բռնել, հասկացա, որ լսվածի այն մարդը, որ ճիտեսում է, համար այս ամեն ինչն է կարևոր, ինչից ինքը բռնվում, այն ինչից ինքը կպնում է։ Ես գնացի այս մարդկանց տուն, ճտեսնով տվեցի իրա սովորական թիկետը, տով քնտրեցի նկարել իրա տունը, որտեղ իրան կապվում է։ Տարբեր մարդիկ տարբեր ձև մոտեցան սրան։ Մարդկա թուղթը ծալեց, որպեսզի իր համար ստեղծի 3D տարածություն։ Մարդկա ուղղակի կտավ նկարի մեջ տեղը ու ըստ դրա շարունակեց։ Օրինակ Ալեքսանդրը ինքը ստեղծեց այս մեջտեղը կտավ, դրեց այդ սեղան, նկարեց ամեն ինչը։ Հիմա ֆոտոից որ խոսում ենք, ես խոսում ենք այս ամենի մասին, ես ես պատմում եմ, հիմա ինչքան բան ֆոտոն, իրականության ինքը ընդհանրապես մի մասն է։ Ես չեմ կարող օբյեկտիվ նայեմ նկարին, որովհետև ես տեսել եմ սրանից հետո, տեսել եմ սրանից առաջ, նոր այդ մի քիչ ավելի երկար է։ Դրա համար ֆոտոն կարևոր է, թե դու ոնց ես նայում։ Կա տեսի, որ խոսում էինք Երոկի Ռոբերտը, բանը, թե մեդիումիզմ մեսինջը, թե դու ոնց ես նայում ընդունում պատկերը, դու նայում ես հիմա էկրանի վրա, ինչքանով այդի տարբերում ես դու նայում ես ցուցանդեսի ընթացքում, թե նայում դու սոցիալական ցանցերում, հեռուստացույցով կամ գրքի մեջ, դրանք լրիվ տարբեր են։ Ես նոր մի քիչ առաջ նայում էի նկար, կողքի սենյակում, հասկացա, այդ նկարը ինչ սիրում է, այդ ինչ հետաքրքիր է, ինչ ազդեցիկ է այն ռամկայի մեջ կոնկրետ որով ինքը կա։ Որտեղ այդ ռամկայից ինքը արդեն լավ ուրիշ բան է դառնում։ Հիմա այն ես ինչ ցույց եմ տալի, էսի ուղղակի այսպես փոքր ներկայացում։ Այն գործի, որը ես հիմա շարունակաբար անում եմ, թե ես եմ ինքը անում, թե այդ գործն է ինձ կպել, արդեն սպառում, այդ ուրիշ հարց է։ Ինքը այնքան թուղթը ծալեց, որպեսզի կարողանա երեքդե սարքի։ Մի խոսքով, ու սա ճանապարհություն շարունակվեց, գնացի դպրոց, որտեղ արդեն չտեսնող մարդիկ են սովորում, ու այնտեղ շատ փակ կոմունա է։ Այնտեղ այնքան փակ է, որ դու ծնվում ես, ընդ մեծանում ես կոմունայի մեջ, դու շփվում ես չտեսնող մարդկանց հետ, ու արդյունքում շատ փոքր տեղում ես գտնվում։ Դրա համար ես իրենց խնդրեցի, որ դուրս բերեմ այդ միջավայրից, ու մենք գնացինք տարբեր տեղեր, որտեղ իրանք նոր էին։
ունդեմ նկարում են ինֆրավետ լույսով, ինֆրավետ ապարատով։ Իմ համար ուզում եմ որպեսզի նայողին էլ դնեմ անհարմար իրավիճակի մեջ, որի համար էլ ինձ որ ցույցալով որ դու երեսի չես տեսնում։ Այսինքն այդ կոմունիկացիան հետո ու առաջ իմ համար հետաքրքիր է, թե ինչ ձևի կընդունվի։ Բայց այս ամեն ինչ մեջ ամենակարևորը այս պահին ինչ ես ստացում եմ, թե ինչ եմ ես անում, ու դրա համար պետք է բավական ազնիվ լինես ինքդ քո հետ։ Դժվար է ընդունել ինչ որ բաներ, թե ես ու հենց հիմա ես անում, այլ ոչ թե ուրիշ բան։ Ստեղ մի ուրիշ անց առաջանում, մի մարդ մերս ճան։ Որնակ ես նայմ ու հիմա, ասամ ու ինչ կեղեցիկ տեսարանա, ասամ ու այս մարդը չի տեսնում։ Այն չի տեսնում, բայց ինքը զգում է։ Ինքը զգում է։ Որ դու նստած ես քո սիրելի մարդու կողմ, դու չես նայմ ասում, ասում ես ինչ գեղեցիկ է, ինքը լավ ես գում այդ մարդու կողմ ուզում լինելուց։ Իրան լավ ազգում, որ լեկին որտեղ չի նայում, իրի անտեղ ուրիշ ձև ազգում։ Ոնց որ նույն ծովի մոտ, հա, Սոֆի գալի առած աշխատանքը, որ ինքը ուղղակի չտեսնող մարդկանց հրավիրել է ծովի մոտ, առաջ անգամ ծովի մոտ որ լինեն։ Ու այդ իրանք այդ զգացողության մասին է, ոչ թե տեսնելու ու ասելու, այս սիրունը որտեղ ծովը այստեղից գալիս է, սա կա անալիզիկ չէ, այլ այդ զգացողության, որը գացլի ունի նա, այսպես ինտուիտիվ։ Ինձ դա ավելի հարկավոր է։ Ես դրանց հարցերը ընդհանրապես ինչ է իրանց դեսանկյունից լուսանկարչության։ Ես ուրիշ բան եմ արել։ Չեմ հարցը ինչ է լուսանկարչությունը, ես իրանց հետ գնացել եմ, եկրացել եմ իրանց դպրոց, ու այն նույն ցուցահանդեսը, որ եղել աստե, փորձել եմ, ոնց ամեն ծանում։ Ոնց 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 Ուղղակի սիլիկոնի մատով նկարած այդ ամեն ինչը, որպեսզի ինքը ավելի եռաչափ դառնա, մարդը կարա ձերտը հասկանա, որ ու մեջը բրայնով գրած է, որ այս սահմանը, որ ասենք Քարակոսյան չէ, սա պահարանը, այս սահմանը այս է։ Արդյունքում դա պարզվեց, որ մեծ պրավալ է, որի արդյունքում ուրիշ բան է սովորում, որովհետև այդ մարդու համար կաֆե է, դին Քարակոսի բան չի, այդ մարդու համար կաֆե է, այն ինչ փայտից է, ինչ այդ ճակ կա, այդ ապակի կա, հա, որովհետև ամեն ինչ նույնիսկ ես լոկտոնտը ինքը ուղղակի Քարակոսի բան չի, ինքը մի հատ բանը, որ կազմված ավելի կոպիտ մատերիալից, ավելի փափուկ մատերիալից, այդ չես է կարա բացատրես, իրականում մենակ ինքը գիտի դի համար ինչ է։ Դրա համար էսի մի քիչ հետաքրքիր փորձ էր, բայց այս նկարները պահեցին, որ ասին մեր կրթական բանի մեջ մտցնենք, հետաքրքիր։ Իսկ նախկինում փորձել եք, հա՞, ոնց պատմության մեջ ուղղակի դեր է սենց բան արված, որ իրոք աշխատել է քույր մարդկանց համար ցուցահանդես ֆոտոյի, միջև քեզ էլի արվել է։ Ֆոտոյի ցուցահանդես, որպես այդպիսի վստահ չեմ, որ եղել է, եղել է բան, որ բրայլով գրած լինի, նկարագրություն գրած լինի, կա ֆոտոյի տպագրման ձև, որ առաջապ է տպում, այսինքն ինքը այդպես երկաթի բաներով, Հայաստանում եկա, բայց թանկ բանը դա չի օգտագործվում, երաչապտոքում այդ երկաթից ինչ-որ բաներով, ուղագծելով մեջ ու լսրած, բայց շատ իլյուստրացիա ավելի շատ, քան թե ֆոտո։ Իսկ այնտեղ էլի կարգն է, որ ֆոտոն առաջ չի, որ մյուսը գա նստի նկարի վրա ու նկար թուղթը փոխվի, ապա դա արդեն ֆոտո չի։ Իմ կարծիքով։ Եթե դա հանենք, ապա այ այ դառնում է ֆոտո։ Դրա համար եթե դի պապետի պահում ենք, էլի։ Իսկ մարդկանց դա ավելի ճիշտ է, որովհետև ինստագրամ Իրանց հետ շփումն է հետաքրքիր։ Բավական ժամանակ էսի գալիս էլի այդ հարցերին, որ ինքդ քեզ տալիս ես։ Արդյոք ես իրավունք ունեմ ես մարդկանց նկարելու, որովհետև հա ես կարող եմ անում, ես անում եմ էսի, որովհետև ես վիզուալ մեդիայով եմ տալի ինչ-որ մի բան, որից իրանք օգտվել չեն կարելի, այսինքն ես օգտագործեմ թուլ, որը իրանց չի։ Բայց արդյոք ես նաև ընդունեմ, որ ես իմ արտիստիկ պահանջներն եմ դրանով բավարարում։ Ինչքանով էլ դա տեղին ամեն իրանց հանդեպ։ Մյուս կողմից, եթե այս հաջորդ բանը, որ սարքել եմ արդեն ուղղակի պետք է հրապարակվի, այդ հարցերն են տալի, ինձ այդ հարցերի պատասխանները կա, ու այդ հարցերը տալիս եմ ինձ, ինչի՞ ի սկզբանե սա անում։ Արդյոք այն պատճառը, որ ինչ են դեմ թեզ ոնց են նկարում, արդյոք կենա, որ են պոզա չեն ընդունում կամ չեն խաղում կամերայի դիմաց, բայց եթե իրանք ինձ թույլ տվություն տվել են այդտեղ լինելու այդ պահին, իրանք գիտեն, որ ես նկարում եմ։ Ուրեմն արդեն երկրորդական է դառնում, թե այդ նկարը ինչ ձևի է ստացվում, առաջացրի հիմա այն պահը, որ իրանք թույլ է տվել մտնել իրանց տարածություն։ Չգիտեմ, եմ պատասխանեցի ձեր հարցին, թե չէ։ Եթե ուրիշ… Ստեղ… Ես իրականում լոգնոտո բանով մտածելով գալիս էի,
Սկսած է մա պրոյեկտը զարգանում, ինքը ասում զարգանում շարունակում։ Շարունակում, հա։ Ինչի զարգանում կամ շարունակում, ո՞նց է շարունակում։ Դե, տենակ։ Եթե ամեն ժամանակ էլ դիզը, տենակ։ Բայց արդեն այդ կարելի է, թե ինչքան ես դու պատրաստ դեռ էներգիա տալ դրան, որովհետև արդյոք հատ մա ինքն է քեզ տալու, թե դու ես այդ պրոյեկտը տալու։ Ինչ-որ մի հատ բան կա, որ դու իր արդյոք դու դառնես այն, ինչ դու նկարում ես։ Արդյոք ես այդ ուղղությունը ուզում եմ շարունակել, թե չէ։ Հա, ես իմ ձեռագիրն ահավորված առաջին է։ Ու իրական այս իմ հատարձեմելի հարցեր, որը ինձ հետաքրի, ես իմ հարցերին եմ պատասխանում, կարթե խոսում է դուգության։ Ֆի ֆոտոն, ֆոտոն հեշտ է, ֆոտոն հավեսա։ Ու հա, այս վերջից մի հատ բան էին նաև, խոս գինե գործներ են, գինի նույնտին ուրիշ ծարբաննա, սիրած ուղությունն է, որ խոսում են տես տարբեր փակած գինիների մասին, որ տեսեք ինչ լավն է գույնը բան, ու այդ ամենաթան գինեի ձաձով մեկը, ասում որ ամենը ընդհանրապես, որ այսինքն ամենը միջքան նախատեսած է խմելու համար։ Այդ ձևի, այս ամինչը ուղղակի ֆոտո է, որ ֆունկցիոնալն է, ինչ-որ մի բանը բավարարում։ Աջան, ինչ-որ մի բանը բավարարում։ Ինչ-որ մի բանը բավարարում այն, որ եթե ճիշտ ասեմ, ստեղ ձեր հարցերի մեջ կար քո ամենասիրած ֆոտոն։ Հա, ես նսեցի նայեց այն նկարները, որ ունեմ, ու բացի նայեց, որ սիրում եմ բոլոր ֆոտոները, որտեղ առաջ հետի ես եմ արել, երկրորդ ձևի, նույն ձևի այդ ֆոտոները ես չեմ սիրում, ինչի, որովհետև ինքը ֆոտոյի ֆոտո է։ Ես գիտեմ ամեն մի ֆոտոն, որտեղից է եկել, ես գիտեմ խիմ բիզիկին հենց տենց նկարել, թեկուս ակամա թե ակամա, ես սիրում անա, բարանանա, ու դրա արդյունքում ինչ է ստացվել, ու էլի, եթե ես նայեմ նկարին, ես նայեմ եմ դրանից առաջ ինչ ա եղել ու հետո ինչ ա եղել։ Դրա համար ինչքանով եմ ես օբյեկտիվ նայեմ նկարին։ Ճիշտ ասեմ։ Իսկ եթե իսկ եթե վիդեո ես նայեմ, օրինակ ներիչինը, որ քեզ դասը տվել ենք, ասում եմ հիմա կարելի է վիդեո չանել, այլ ֆոտո չանել, այլ վիդեո նկարանալ, որը որտե՞ղ է տալ ինչ ա եղել, ոչ զարգացի ինչ ա եղել։ Քեզ վիդեո հետ հարցի պատասխանում ա, որ դու վիդեո ես նայել։ Ահա, բայց ինչքան էս, այսինքն հա, ինչինը ասում։ Վիդեոից առաջ էլ ի՞նչ ու մի բան որ չի նկարվել։ Այդ ինչը շատ այս էքսպերիմենտներ ա անում, այսինքն ճիգի եմ ասում, նկարի մարդուց ասես ինչքանով այս քեզ ռեպրեզենտ անում բան։ Հա, այս էքսպերիմենտներ շատ կա, որ կարելի անել։ Արդյոք հենց այդա դու տալիս ես ֆոտոին, թե ֆոտոից վերցնում ես դեպի քեզ, այսինքն ուղղությունն ա կախված։ Դու ուզում ես ֆոտոն զարգացնես, թե դու ուզում ես դու փոխես, նայես ֆոլոուցիան ես գնում։ Ուսա երկուսն է։ Այսինքն այդ էքսպերիմենտը միշտ բացա, որովհետև ինքը շատ այսպես տրանսֆորմիկ բանի մեջ է, ինքը փոխվում է, հա, դրա համար կարծում եմ, հա, պետք է այդպես բաներ անել։ Ու արել եմ ժամանակին բանի համար, նույն այդ ռեժիմի դասերի ընթացքում, բայց արդյոք դա իմ ձևն է, չէ, ես արդեն շարքերի ուղղությամբ եմ գնում։ Կարող է ինչ-որ մի բան լինի, որ ես հենց այդպես անեմ։ Այսինքն կապված է զուտ պրոստի ինչ-ես անում։ Ֆոտոները իրական չի դրուզում, չէ՞։ Ուղղակի կա ֆոտո, կա դրա հետո առաջ, հա՞։ Այսինքն ես էսի առաջի ֆոտոն այն, որ sense արել եմ, sense նայել եմ այս ֆոտոին, ասել եմ, օք, այսինքն ոչ թե էսի շատ ֆոտո, այլ էսի ես եմ արել, հա՞։ Որտեղ էսի ինձ շատ լավ ուրիշ մի հատ ֆոտո, որ ես ինչ-որ մի բան դեսել եմ կյանքում։ Ու ըստեղ նայում ես նկարը, տեսնում ես, հա՞, բանը, ռազմական, նո ոստիկանությունը նստած, ինչ-որ ոչ հանգիստ իրադրությունն է, բան, բայց ես էս ֆոտոյում ես իմ հերոսը ինքն է։ Որտեղ ես իրական մեծ ուզում եմ իրաց նկարել, բայց ես ինչ-ինչ պատճառներով կլինի դա վախ, կլինի դա քաշվածություն, թե ինչ, ես հիմա չեմ նկարել, բայց հետո ես տղան ասում եմ, դու ինձ մի հատ նկարես, ասում եմ, հա, արի կամ միստեղ նկարեմ, ես նկարում եմ իրան, ես ասում եմ մերսի, գնում եմ, հետո ես տղեկ իրար խոսում եմ, ես ողում ես նկարեմ, հիմա արդյոք ինչքանով է ճիշտ հետի մարածը, այսինքն այդ հարցերը միշտ գալիս է, որ եք ինձ տալիս ես։ Նույն ձևի կապ ֆոտոյի մեջ, լիքը ֆոտոյի պատմության մեջ շատ-շատ լուսանկարներ, որոնք փոխել են ֆոտոն։ Վիետնամի պատերազմը դրա ամենալավ օրինակն է, որ այդ ֆոտոն արել են մարդիկ, տեսել են, որ sense դաշան բաներ տեղում Վիետնամում պատերազմը կանգնել է։ Իրականում այն զինվորը, որը ելացել է այդ պահին, այդ նկարի վրա, Վիետկոմցիները սկսել են հետևից գնալ, ու սկսել են այդ մարդուն դառնալ որսի պարագայ։ Այսինքն ինչքանով է ճիշտ եղել այդ ֆոտոյի գոյությունը առհասարակ։ Դրա համար այդ երկողմանի հարցերը միշտ գալիս են։ Ու երբ որ հիմա ես նայում եմ ես նկարին, ես նայում եմ այդ սաղի հարցերի շրջանակներում իրան, ինչքանով է ես նկարը գոյություն ունի իմ համար։ Այսինքն ես ուրիշ բան եմ տեսնում, ուրիշ բան ուրիշ մարդ է տեսնում, իմ համար կարողանա ասի, բայց դրեսի շատ ֆոտո է արել, տարբեր բան մարդ տարբեր բարձր տեսնելու։ Ասենք ես նկարը նայում եմ, օրինակ հիմա հա, պրոյեկտի մասը է, հրապարակվել է բան, բայց ես գիտեմ էսի որտեղից է եկել ու դրա համար
կոլեկտիվն այլ մի քիչ բան։ Դրամասը լավ ֆոտո, բաց ֆոտո լեյբլներ ասա։ Եվ ամենա իմ դուր եկած ասած ֆոտոն, որը ես իմ արած, դու եկան էս հեռախոսի չխտի։ Էս եղել է այնքան պատահական, որ դաշնա ասեմ մտածեմ։ Այսինքն կաթը դարձա չխտի անգամից ու գնացել եմ։ Այսինքն կա արդյունք կա դրան կաբան սուտետա։ Դրաման էս երևի իմ արած նկարներից, որտեղ հարց կա, դու ես տվել այն հարցը, թե ես հարցերով շարունակելով գնացեք, էլի։ Որնա կոնսերտ երևի էս էս էր։ Մասած ամեն ինչը, այն որ այնքան բանա։ Բայց կա թափված կատնել է շատ բան։ Հա։ Մենք շատ արագ աշխատում ամոթ, որ կած թափված նկար։ Հա, ի՞նչ ոնց է։ Ձենի, մոտ է պայն ձենի։ Կատուն նկար, պապիկ նկար, գայդ է, չէ՞, ոնց կոմոտ կացնա, ոչ որ թոտ ուրիշ բաները հավորում, հա, ոչ բարձր դուս գրել դուքներից։ Իսկ կորցարես չնկարել, էչ տիպերք չնկարել։ Հա, մի տարի չեմ նկարել, ուհա, հետո լա, բանն էր դες, ինչ էր անում, էքսպերիմենտ ուներ ավելոնը։ Որ ասում եք, մի տարի շրջան, որ դու այնքան կարոտ ես նկարելը, որ դու նորից էս զրոյից նայել։ Հա, ես փորձում եմ զրոյից արկել, այն չեմ նկարում։ Իսկ նաև ես ամշոցում եմ միշտ նկարած նկարանելը։ Այն որ ասենց ամեն օրինակ իմ գլխին կարող ես գրած ունեմ այդ ամենը, որ ես տեսել եմ սենտմա, որը չի նկարվել այս պատճառով, հա, բնոնք են լավ չի դրել կամերայի մեջ։ Այդ պահին կա պահ եղել, այն որ քայլել եմ Նյու Յորքում, ես աշխատանք ունեի, որ դուրս եմ գալի բերերի, որ մնա ծխեմ ու տեսնեմ այդ կադրը, ու կողքից ոչ մի հրախոշ երես, ոչ ոք չկա կողքից, զրո մարդ ու մոզը ոչ մի կարող բան չկա, ու այդ պահին քայլում եմ այդ Մեքսիկ սենց կեղտոտ սպիտակ խալաթով ծուր գլխարկով ծերը այսպես երկու հատ Եմ ասում, նա ասում, sense սիրված աշկերտով նայում եմ այդ մարդու վրա, ասում, դու չես հասկանում, ես քեմ նայում ես, էլի։ Ու ես պրոսե այդ պրոսը ուտում է այդ տեսարանը, որ ես գոնե հոմերսնա։ Հիմա այս AI-ով սարքեմ, այդ ի՞նչ մոտ տպավորվել է, լույսը տպավորվել է մեր տենց։ Կարա դի համարվի ֆոտո, թե չէ։ Կամ պատկեր է ինքը։ Արդեն պատկեր ճիշտ է, ի՞նչ։ Պատկեր, հա, որտեվ արդեն visual storytelling-ը համարվում, որ ֆոտո պատմություն չի համարվում, այն ամիջի շուտ կարելի է անել։ Դրան չէ որ ամեն հենց դա ինձ դուր գալի հիմա որ ամեն ինչ կարելի է անել կարաս անես ֆոտո վրա նկարես բայց քան ինքը դառնա համ դոկումենտալ ոնց որ բազմից նշված այսօր որտեղ ամեն ինչ ինչ անցնում ամի օր վրա կամ մի բան վրա ինքը դառնա դոկումենտալ ինքը այդ բանը եղել է այդպես բան կամ նույնիսկ եթե դու ես ստեղծել բայց բանը այդպես բան եղավ ինքը դառնա դոկումենտալ ու այդպես դառնա պատմություն ասում եմ նաև ոչինչ չես ուզում անես ինքը դու ու քո ինքը դու անել բազմի դինես ջան Դրամարը դեռ նա ինքն է ասել, դրա համար էլ նա մարդը բանջի եմ ասել։ Լավ իմաստով է։ Նա հարցս էլ է որ ամեն մարդ ինքը ինդիվիդուալ չի որոշում, որ նա որոնք։ Այսինքն ասես դրանց ամեն ինչը ինչ-որ բանը դերբերсэн։ Հիմա նույնը այդ բալի ֆոտոն այդ հոսպիտալի դառնաց, իմ համար էլ ու դերբեր չի քեզ ոսորը, մեր բանը դարձել։ Դա ինքը բան դերեցի։ Բայց այն դա ռեֆերենսն է, դա իր կամերա որը մենք տեսել ենք, ուսած դրանց դա վերա ազդում ունեցեք, թե ինչ ենք գալու այն շոկոհից, ընդհանրապես չասկի։ Մեկը չնկարել է, հրացնես չի նկարել, իր կարծիքով է, այնտենց չի գիտեմ, այդ ինադու չէ նկարում, թե այնտենց կամերա չկա նոր։ Չէ, դես ասեմ ինչ եմ ասում, որովհետև ես ինադու չեմ նկարում։ Ես ինձ ստիպում եմ, որ չնկարեմ, ինչի՞ որտեղ նա ինչ եք կարդում իշտում ֆոտոյը։ Ինձ ասա բացածել եք, իշտ եք ոնց եք բացածել։ Ես չեմ իշտ Это ауэр. А фото не рёк, а? А за него камни вайлеры мэд пары. Ванча лишу. У драма и лето, а зэн камера на цмарен. Да, типа ты стикуме, борис шелекаре. Мы знаем, а скала потенца, вот это, а тэц ина дук я стикуме шелекаре. Это просто, не, эй, пай, вот это сватки ауэр вайлеры. Цик, просто чи ауэр. Чи, че стас? Ну, зор, арестакан эр. Կարանելը։ Այն որ այնքան էի մտածում, էսի պետքա sense նկարեմ, բայց էսի սրան նման կարծեմ, այդ reference-ները փոքրից ինձ խանգարում է։ Որտեղ ես գիտեմ, ես ամեն անգամ նկարում դնում այստեղ մի հատ մեծ օբյեկտ, դերից գնում այդ մի հատ փոքր մի հատ միջինստեր, այսինքն ես նույն ձևի եմ անդադ նկարում, որտեղ ես էլ սերը պես նկարը սրա սովորել եմ։ Այդ ինձ խանգարում է։ Նա դիշեր նկարը, որովհետև հա պետք է ինչ-որ մի ձև կտրվեն, արդյոք ամուրսը կտրվեն, այլ չէ։ Ես հիմա ուղղակի աշխատում եմ դրա վրա, այսինքն որ հասնում ես գրաֆիկները, ես ապա բիզնես ակադեմիայում ավարտել դրա համար իմոցա գրաֆիկների ա գնում։ Երբ որ հասնես այն ներքևին, էլ չի գնում ներքև, ասես ինչ որ պայս քնի դրված, հա, կան գրաֆիկ պետք չկա իջնել։ Այնպես է մոտ այդ բանը, որ ասես նոր նոր սկսել։ Այսինքն ես համարում նոր եմ սկսում։ Ամեն ու ամենակ այդ նոր Jay-Z-ի մի հատ երգ եք դե ասում, միշտ վերաբերվում ես, ոնց որ դու ինտերնես առաջի քո օֆիսում, այդ հետաքրքրությունը միշտ ունեցի։ Այդ հետաքրքրությունն է իմոց տիպում, որ ես ամեն անգամ հիմա վերցնեմ ֆոտո անեմ։ Ու այդ հետաքրքրությունը կորա երևի այդ ընթացքում ես ֆոտո չի
Չէ, որտե՞ղ շուրջը պատված է Սիրիանով, այդ ռեֆերենսը իրականում համօգնում է համխանգարում։ Դե հա, իսկ այդ չարած ֆոտոներն այս հետաքրքիր հիմա, նո՞ւ դա ուղղակի հետաքրքրությունն է, բայց մենք պատահել ենք ցավը։ Չէ, ֆոտոները որպես հաջորդ պրոյեկտ կարելի է համարել։ Հաջորդ պրոյեկտը այն է, որը ցույց կտա։ Իրականում անմես այն ինչու քեզ հաճելի է ու փոխադարձա կա թե դա օգուտ կտա, թե սիրուն կստացվի, թե դա լավն ու վատը, որ ասում եք հա լավն ու վատը, դա պրոսո լեյբլն է, պիտական որ մարդ կարա կցնի։ Կարամ ես անեմ ինձ դուր գա, ոչ ոքի դուր չկա, ասեմ ինձ դուր գալի, հա։ Ես ինձ եմ տեսնում, ու տենց երևի որն այդ պատճառը, դիքը նկարիչներ կա, լիքը արծեն, որ ես ինձ դուր գալիս։ Այ ես ինձ եմ տեսնում, ինձ եմ նկարում։ Իսկ միաժամանակ արդեն նպատակը, որտե՞ղ նպատակ չկա, բայց եթե դու ոնց ես նկարում, դու ուզում ես նկարիչ լինես, այդ նկարիչի հայքը զգալու համար, որ ես նկարիչ եմ, ես հիմա իմ ապանոչկայի կողքը ռամկա, որ ես կարանդանով ներկայանամ, այդպես եղել է, դես 15 տարեկանում տենց էի։ Ինձ էլ դա քիչ էր, որտեղ ես ապարատը վերցնում, չկսնում ես արդյունք ես ներսում ու դու արդեն լուսանկարիչ ես, այ ու ի տարբերություն ուրիշ արվեստների ինքը միանգամից դժվարանում է։ Գնալով դժվարանում ոչ թե հեշտի սա։ Դժվարի սա գնում հեշտ, այլ հեշտի դժվարանում։ Կախված է ինչ ես ուզում։ Կախված է ինչ ես ուզում։ Մի հատ գիրք կար, ասում է, դու չգիտես քեզ ինչ ես ուզում, որ դու չգիտես քեզ ինչա պետք։ Ու դրա մեջ պատասխանը այն է, բա ոնց իմանամ ինչ անեմ, այլ ասում սարդը, որ սարանդոստիկ է գործում, ինքը ոչ չգիտի, դա ճանճկա որ սրվել սարանդոստիկի վրա, ինքը պրոստի իրա պարում։ Հիմա ես ինձ գործա, ես 10 տարի անցա, որ ես ինքս ինձ ընդունեմ, որ ես լուսանկարիչ եմ, ոչ թե մարդը, որ սիրում է ֆոտո անել, ավեսակայֆա, այլ ես լուսանկարիչ եմ, ես ինձ գործն է։ Ու հա, կա ֆոտոները, որը պահում ես քո համար, անսուշտ ցույց ես տալիս, այդ ենս ֆոտոներից մեկն է։ Չգիտեմ, թեորիչին դեռ ֆոկուս չկա նկարի մեջ, բայց ես նկարի դուրս եկա։ Տեսակ, հա, ինձ էլ էս էմոցիոնալ նկարներից է, այն ինտուիտիվներից չի։ Բայց դա էական է, ես դա չէ։ Զինքը միշտ նա ֆոտոսարքին նա ֆոտոգրաֆից սիմուլյացիա, ոչ մի կոնկրետ բան չկա։ Հա տեխնիկական առումներով պետքա նա ֆոտո լինի կոմպոզիցիոն բան եւ այն նրանջա, բայց դերվի կա դիտ պրոբլեմատի կարողություն։ Հա, շատ կարևոր է։ Դուք դիտաթը մտավ ֆոտոյի մասին, ցոսնա, որ բավարար տեխնիկապես լավ ֆոտո չի։ Չի դա չխանգարի մեր դե շատ։ Դե ես ինձ Յանիս էի պատասխանում ֆոսայի, որովհետև հենց այդտեղ արդեն բացած կա։ Ինքը ամենակարևոր գրքերից է, որը մեր հիմա մի հատ կարևոր բան կա, դա Winter Garden ֆոտոն է, որտեղ ֆոսում է իր մոր նկարի մասը։ Հա, այն ֆանտաստիկ բան է։ Ահա, ու հենց այդտեղ որ Այնուր ֆոտոյի մեջ ոչ մի բան չկա, դու ինքդ ես իմաստնում այն ֆոտոյի մեջ, որը տեսնում ես։ Դու կարող ես իմաստ տենաս մի հատ նկարած ես վայ ժահավոր բանը տեղին մենում, կարող ես նայես ինչ թույն դիզայն արած ես տանգի, հա։ Այնուր կարևորը թե ինչ ես տեսնում դու այդ նկարը։ Ու այնուր կարա ես նույն հատվածը չեմ գտնում, Looking for the truth, այս face I like։ Բացնյոթի, հա։ Որովհետեւ այստեղ ինքը նկարագրում է իր մոր ֆոտոն, նախ ասում է ամեն լուսանկարը դի նկարը արդեն անցել է։ Լուսանկարը դի անցելի մասին է։ Եթե դու նկարում ես նկարի, ու դրա մեջ տեսնում ես մի հատ բան, որը դու չես տեսել, այսինքն դա արդեն անցյալ է, ու ճանաչում ես դրա մեջ քո մորը, դու այսինքն դու ես ուզում այդտեղ ճանաչես այդ մարդուն, ու ուզում ես այս մեջ ժեստերի մեջ գտնես այն ինչ այնտեղ կա, որտեղ այդտեղ ընդհանրապես մի հատ երեխա է, որտեղ նկարագրած ավակի, որ ուղղակի մի հատ ժեստով նկարագրում է, որ ձեռքով մի բան դառնած, ինչ որ մի հատ գլխարկով կանգնած է, նկարագրում է նաև, ասում ես, թե ֆոտոգրաֆը իրական էս տեսնում, ասա մի քիչ հետ, մի քիչ առաջ, այստեղ կամ այնտեղ կամ, բայց ես ուզում եմ այստեղ տեսնեմ մորս այն ժեստերը, որը ես տեսել եմ իմ ամառանից առաջ։ Իսկ սա կարող է դու ինչ ես տեսնես։ Բայց իրանը շատ լավ փոքր է։ Բայց այս դա, ասում ես, իրա դիա պոզիցիաս ճիշտ է։ Բայց դա գա, որ օբյեկտիվ չկա։ Պոստ։ Օբյեկտիվ դա ֆոտո բան է։ Գրքի կամերա Roland Barthes։ Roland Barthes կամերա լուսիդը։ Մի վակյան ես ոնց գնամ բարի։ Չերտ։ Սկով։ Այ։ Ինչ դժվար է ձեր փոքր այդ։ Հանցրա։ Ես այս ուզում եմ սատ կես գիտի կարտեմ, ես երկու անգան կարծե ու կոնկրետ ժամանակներ, հետաքրքիր այնքը։ Չէ, բայց մենք կարանք ասենք ինչ լավ անեց նկարը և նկարը, որը որ արժեք ընձրպտեմ, ստեղ բարդ խոսում արժեքի մասին։ Ինչ արժեք։ Արժեք կոնկրետ համատեքստի ձեռնելը կոնկրետ իր մոր նկարի մասին խոսում, այսինքն ստավաշտ է լավ, մենք կարանք ասենք ճիշտ է նկարը, կ
կառուցված ռիթմի կոմպոզիցիան, բայց դա նկարը ձեռքերի արժեք համատեքստից ելնելով, օրինակ հորոցներ դեր կարծես։ Պատմական ինչ որ դիտում եմ, դա չգիտեմ օրինակ ստենդ դիտում եք այդ քրքի որը որ այս հասկանության լուսանկարնա New York Times-ը որ հայտնվել է։ Ինչ չի կարող ասել դա լավ նկարա թե ինչ նկարա, բայց հայտնվելով ազդեցություն ա թողել։ Դա մարդ դառնու պատը այնքան իհարկե լոգատիպը դա։ Բայց ինքը որպես փաստ ախա, որպես դոկումենտ։ Ահա, իսկ ինքը դա չի ուրիշ նկար, բայց դա ուրիշ հարց կա, որը լի կայլա դա։ Իսկապես սրանք զոհերն են ցեղասպանության, թե սովից են մահացել սմարտի։ Ինձ է դա, որ նայում ես ունեք թարթու մարդու ջեզի քննածա թե ինքը աչքը թարթու ու բայլատ դնցրել է։ Ու ջեզ այդ վրանց առաջ ինչ արա, հետո ինչ արա։ Եթե ֆոտոն չունի caption, ինչքանով է ինքը truth։ Եթե ֆոտոն հիմա նույնիսկ այդ պատկերը AI-ն ավելի շատ կստեղծի, քան թե ամենավ ապարատը որ կա, ինչքանով է շմարտություն։ Իսկ դա կարի շմարտությունս պոստը իսկ ոնց որ ֆոտոն ազատագրեց նկարչությունը, որ առաջ եկավ իմպրեսիոնիզմն ասած բոլորը, այսինքն ազատագրեց ֆոտոն նկարչությունը, դա ինձ հիմա այս հատ տեխնոլոգիան ազատագրում է ֆոտոն, կարաս անես այն ինչ ուզում ես, պետք է դինի ճիշտ, պետք է դի գործերի ունեցած դինի, դա ուղղակի վիզուալ պատկերը։ Իսկ բանի մասին, լավատի, դա ֆոտոն չէ լավատը, դա գործիքն է լավատը, եթե այդ պահին տեղին ասած ինքը ազդեցի կա, որովհետև տրավմա է տեղ ունենում այնտեղ, որը քեզ վրա ազդում է էմոցիոնալ լեվելի վրա։ Արդյոք դա ստացվում է այդ նկարը լավը։ Արդյոք դա այդ նկարը լավն է։ Լավա որ դա տեղի ունեցի, ոչ լավը ստացվել է, որ լավը ո՞վ արդեն է։ Դա ասեմ, օրինակ բանը, բայց լուսանկարիչների մոտ կա շատ ընդունված, որ ասում ես լավ նկար ասա։ Այս դա ընտրելու բանն է գալիս։ Ուրիշ ձև չես կարող ածածրես։ Ես կոմիտե ուրիշ ձև չի կարող ասել։ Սլավնա, դա ստացվեց, սա ծավալս։ Դա հաստա է։ Ասենք ինչի՞ է արվում, հա, մեր դուք գալու ենք ու դուք գալու եք, դա մեր դուք չի գալու, ինչ է դուք չի գալու։ Այդ բանը տենց, եթե նա այս նկարին ու հասկանաս ինչի՞ է դուք չի գալու, ես դեմա դավանական եմ ասել, դա ուզա հասկանաս ինչի՞ է դեզ նկարը գալի, որտեղ որ դեզ այդ X քանակի նկարներ որ քեզ ասել են լավ, ու դու կարում ես այդ ամեն ինչը կամ դեզը ստենց երեկա այն երկու նկարը, այն չդառնա, այն որտենց բանը նա կասկածվեցի դիտողը, որը դիտեր կտանի ինչ արել, ինչ ասիրում են, շատ էս բանը նայած բայց լավ ասած որ դիջե բանը նախան չէ, այսինքն մի շարք բաներ են մեկը բերում նրան որ մեկ բաժը որ ենք դիտողը ասենք լավա կամ ասենք չէ լավ չի, այսինքն սենց դրանից հետո է պայմանական էլ մեկը մարտիկ է որոշում այդ ինչը դու անես ինչը մտածես դրա մասին, եթե դու գործը ցույց ես տալի այս կան մածս է նստած ինձը կարա հավանի կամ ինձը կարա շարունակ կամ ասեմ մարդկային մասը բրցնելու գնամ ես ինչը դնում ու քրոդ է փոսակցում ես գնում ես ուզում բոլորը մասնակցեն ու բոլորը ինչ որ բարձրացան մտածել ես այսպես սիրուն դենս ավել բան ես դիմում հարցնամ էթիկայի մասին ես քարտի պատասխանեմ, առանց պատասխանեմ։ Այս իմ համար ցավս է իսկ խոսացինք պատերազմի մասին, բայց ինտերնետը դեռ այդքան լավ չի հարաբերվում։ Կարատերա փոսը։ Դերեքան, օքե։ Մի վարքան, պատերազմից հետո ես որոշեցի գնամ մի հատ բան ու ստեղ փոքր զինն ու որ կա բանակի մասին էի անում։ Ու որսի Google Map-ով նայեմ, թե նա այդ մասերում ինչ կա։ Google Map-ը ամեն ինչ կա։ Ցանկացած մարդ որ իմակա Google Map-ում կա։ Ու այն մասը, որտեղից սկսելա հարցակումը, post-ում կանա 0 երևումա։ Ամեն ինչ այսօր նկարվում է։ Դու ուզես, ուզես դու ինչո՞ւ մեկի նկարի մեջ միշտ կաս։ Էթիկայի առումով խոսած։ Հիմա չեմ գտնի սա, բայց ես էլ եմ ուզում երեք իշքան ծայրահեղ դեպի ամեն ինչ նկարվումա։ Դու հիմա ստեղ նստած ես, ես որ ընդդեմ եկա որ իրանգերուն նկարում ես, դու էլ չես կարելի մեջ։ Հա, իսկ հա, կարող ալի տեխնոլոգիա չտով որ բոլորի դեմքը բլար դնի, բացի այդ մասը, որ որ fingerprint-ով ցույց տուց ու չի ես ու հասնի, Black Mirror-ը տեխնալ դրա համար երևի, բայց իմ կարծիքով վաբան չկա ինչ որ մեկին նկար ստեղծել մեջ։ Կա կրոններ, որոնք արգելում են բան ստեղծել, պատկեր ստեղծել մարդու։ Նույնիսկ դրա համար հայերը Middle-ist-ում մտցել են լավ դիրք լուսանկարիչների։ Իսկ էթիկայի խախտում ես չեմ գտնում։ Հա, կարա իրանում չկա, այդ իրա իրանում կա, ամեն մարդ իրանում ունես մի հատի կյանքը ավելու ոնց ուզում է, ես էլ դրա հետ համակրեմ, բայց ինքյանքները դա, որ ես ով էլ նկարը նկարեմ, ու էթի այդ մարդու մասին չի է,
նկարը որ ես նույնիսկ նկարել կոշկակար քաղաքի 5 տեղ կանած, այդ նույնիսկ իր մասին չի, եթե այն բոլոր ռեֆերենսներն ա, որ ես տեսնում իր մեջ, չգիտեմ, մոտիկ մանասի, թե չէ, ելքի, որտեղ ես նայում եմ այդ մարդուն, ես ունեմ դա ասել, մարդուն չեմ ճանաչում, մի տարում չեմ ճանաչել այդ մարդուն, ես ճանաչում այն ամիջը, որ ես տեսնում իր մեջ, ու ես դա կարող եմ բացատրել, կամ չեմ կարող։ Եթե ասենք նկատում եմ, որ նկարում է, որ ասում է մի նկարի, կամ ջինջի, ես ջինջի մաղարտակա, որ չի էլ նկատում, այդ հնարավորությունը չունի քեզ ասել ինչ։ Եթե վերաբերում եք ուրերին, հիմա կվերադառնանք։ Չէ, չէ, հողոցում անձորդներին, որ կարվա կամերա եւ սենսուկայի նկարում ես, ու ինքը չի գիտի, որ դու իրան ես նկարում, որ մի հատ էլ հնարավորություն ունենա քեզ քրիմ տալ կամ չտալ, որ այդ նկարը դու հրապարակես։ Պետք է զանգ ցակած ինձ թվում, ա մարդուց, կարած բազեն դից ասած ես քեզ նկարել եմ նայի, քեզ էսի դու դա գալի, հաստատ դու դա գալիս։ Վստահ ես որ դեմ չես որ ես նկարել եմ, հա։ Դեմ որ կարաս ես հասնես, կարած դու իրան ուղակի չասես կամ ամեն այս ամեն կապը ուղակի խոսքի ճարտարությունից։ Դեմ կարելի չի գալի։ Իմ կարծիքով բադվան չկա նկարանելու մեջ։ Ու այն որ ես կեմ սպաս։ Այդ մարդու նկարը ես արել եմ ու իր թույլտվությունը ես չեմ ստացել։ Էլի նորմալ է։ Եթե դիտաբաց դնես, կարա այդ մարդը դա դիտես, փոթա։ Ու կարա մարդը դատարանում, էլի որ օրենքով արշելած է մարդու նկարը, որովհետև մարդու ինֆորմացիան ստուգանան ու փոխանցում փոքր։ Թող դա դիտի։ Թող դա դիտի, որովհետև հասարակական բայերը։ Այստեղ դեպի։ Փոքր հասարակական բայերը, իսկ որ օպերատորը այդ փոքր մարդուն։ Հայաստանը կապչունի, Հայաստանում այդպես եթե նկարում ես, պետքանը թույլտվություն ստանաս։ Դա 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 որ հա չի կարելի նկարել, բայց կամերաներին խին փողոցում ամեն ինչ նկարում, որտի փաբլիկա, ժամանակին փաբլիկեր բոլոր կամերաները որ փողոցում նկարում էին։ Նախորդ օրը դատի հաղթած պիտի ապացուցես, որ կա ինտենցիա նրան նկարել։ Եթե ինչ-որ հա ես շենքի ծեր լավակով դատտալ անիմաստան դա։ Ես մի անգամ ա որ որ երկու ուզմես եթե նկարես, եթե ապացուցես որ ինտենցիա կա քեզ նկարել, քեզ կդատի, բայց դու ոչ մի չի կարա ապացուցես։ Բայց դա իրավաբանական հարցային ցուցիչ է, իսկ նկարի դերերս կյանքում մի անգամ նկարում դա, երբ որ այդ մարդը ասեց, որ սիրուն ինչ-որ զույգ էր գրկված, նկարեցի, հետ կա ասեց ծխմքի նշիշի, ասեց։ Այդտեղ որտեղ իր արժեքը ավելի կարևոր էր ընտանիքի, ինչքան էր իր արժեքը, քան թե իմ սիրուն ֆոտո, սիրուն ֆոտո ստանալը, հա։ Իսկ հակառակ դեպքում չէ, դա կոստ։ Այն դերերը, որ ես մոդելը հասցրել եմ, գազնեմ այդեմ ֆոտոն չի, որը ես իմ աչքով սկզբից տեսա, այսինքն ինքը սկսեց արդեն կամերայի դեմը խաղալ ու նեն չի է դառնում, այլ մասերը դառնում է դա։ Ինձ ես դրա պոտենցիալ եմ արել, ֆոտո եմ արել, հետո մոտիվացրեմ ու շատ դեմ ենք դրել։ Եվ միշտ կա ամեն ձև կարա լինի։ Հա, լիքը մարդկա որ չի ուզում, նկարվի, լիքը մարդկա ուզում է նկարվի, երկուսն էլ ճիշտ են, ու դու ես չի, թե ո՞նց ես այսպես նկարել։ Պրոստը հարցը ինչ ես ուզում են մարդու նկարել, որտեղ դեմքին շատ խորը շորանում ուզում ես իրան նկարես, թե այդ մարդը ինչ որ մի հատ բան է քո համար նշանակում, որը անպայման պետք է կախած է դու ո՞նց ես բացատրում իրան։ Նկարչով է։ Ու շատ էլ չկա, ես կարծիքով ես բավական արդեն շատ շատ սեղմ արագարակ թրած դերից ընդ է։ Ու դերի վերջացրել եմ ես ոսկե դեր հարցեր չունեք։